Պաշտոնական տվյալներով 3 տեղի ունեցած խորհրդարանի ընտրություններին մասնակցել է ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիների 62,33%-ը։ Իսկ ինչպես են ընտրությունների ընթացքը, նախնական տվյալներն ու իրենց մասնակցությունը գնահատում մեր քաղաքացիները։ 3 ձեր քաղաքացիական պարտքը կատարել եք։ Անպայման, մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացի ենք, պարտավոր ենք։ Անպայման։ Իհարկե։ Ոչ, հավանաբար այնպեսի ուժ չեմ գտնում քաղաքական ուժ, որ կարողանա արտահայտել իմ ցանկությունները եւ իմ պահանջները։ Ինչ ակնկալիքներով են ընտրություններին մասնակցել մեր քաղաքացիները։ Նույնի շարունակությունն է լինելու, ոչ մի լավ բան չեմ սպասում։ Ընտրակ։ Եթե մեծ մասնությունը հանրապետական։ Ով Արժանյա, իմ կարծիքով արդեն հայտնվել է։ Ով Էշնա, մենք էլ փալան ենք, ժողովրդին հանգիստ թողեք, դուք էլ ձեր աթոռը վայելեք։ Սպասելիքները շատ մեծ են։ Հայտնվում են նրանք, ովքեր բաբշե չենք ուզում տեսնենք։ Ոչ կարող է այս ժողովրդի 90%-ը հավատա իշխանությանը։ Ինչ վերաբերում է ընտրությունների ընթացքում տեղ գտած խախտումներին, մասնավորապես ընտրակաշարքների բաժանմանը, ապա մեր հարցման մասնակիցներից ոչ բոլորն են ականատես եղել նման փաստերի։ Կարծում եմ, որ այդպիսի բաներ հնարավոր է, որ լինեն, բայց որ որակ կազմը չեմ կարծում։ Սարի թաղում էր, հա, դա ծեղկին էր, սպասում էին, որ բերեն ընդրակաշարքներ տան։ Ոչ, չեմ լսել եւ չեմ եղել։ Ականատես չեմ եղել, բայց լսել ենք շատ։ Ինձ որևէ մեկը որևէ բան չի առաջարկել, բայց ուրիշների մոտ տեսել, իմացել ենք, ինչ են ասել, ինչ են արել, որ գնան իրանց համար Տաթևիկ Ազիզբեկյան, Սարգիս Համբարձումյան, IPFM